Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի հերթական նիստը։ Այսօր կնշենք հայոց սպանագի օրը։ Հայկական մշակութային ժառանգությունը բռնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ։ Շուշիի քորքերու հավաքածուն գրգին վտանգված է։ Արեմադյան Հայաստանի դիքրանագետ նահանգին մեջ հայտնաբերված են նեոլիթյան շրջանի պատմական մնացորդներ։ Դիքրան Մանսուրյանը դարձավ 83 տարեկան։ Դադիկն ու Բաբիկը Արցախի դունը։ Դեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի հերթական նիստը առցանց հարթակով։ Նիստին մասնակցած են Արեմադյան Հայաստանի պատգամավորներ տարբեր երկիրները, ինչպես նաև նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստի ընթացքին դեղի ունեցավ գործիքներ ու փոխանակում հարաճիգա միջոցառման վերաբերյալ։ Նախագահ Աբրահամյանը որոշակի դեղեցություններ փոխանցեց փետրվարի 1-ին գայանալիք Զում միջոցառման վերաբերյալ։ Նիստը ղեկավարած է ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը։ Հիշեցնենք, որ փետրվարի 1-ին գայանալիք Զում համաժողովին մասնակցելու համար կարող եք մասնակցել հետևյալ հղումով։ Այսօր կնշենք հայոց սպանագի օրը։ Այն Հայաստանի Հանրապետության զինված ուժերու մասնակիտական դոնն է, որն ամեն տարի կնշվի հունվարի 28-ին։ Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու դոնը հաստատված է 2001 թվականի հունվարի 6-ին Հայաստանի Հանրապետության նախագահի ստորագրած Հայաստան Հանրապետության դոներու և հիշատակի օրերու մասին օրենքով։ Փանագի դոնը կնշվի հունվարի 28-ին, քանի որ 1992 թվականին նույն օրը ընդունվեցավ Հայաստանի Հանրապետության պաշտպանության վերաբերյալ որոշումը։ Հայ ժողովրդի քաչարի զինվորները այսօր նույնպես իրենց հերոս բաբերու և հայրերու օրինակով անցնվիրապար գծարայեն հայրենիքի պաշտպանության Սուրբ Գործին, ցուցաբերելով անկրկնելի սխրանք և խիզախություն։ Արեմադյան Հայաստանը գշնորհավորել հայոց սպանձալի փանագին մաղթելով անոր ուժ, գամք ու գորով, ինչպես նաև արժանի հաղթանակներ։ Մեկ տարվա ընթացքին Թուրքիո կողմը բռնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ փոքրամասնությունները և փախստականները շարունակած են դարաբիլ մարդու իրավունքներու խախտումներեն, ադելության հրահրում են և հարձակումներեն, կդեղեկացնե Stockholm Center of Freedom 2021 թվականի զեկույցը։ Կառավարությունը քիչ չանկեր գործադրած է թավանանքի ազատության հարցերու լուծելու համար ներառյալ գերոնական փոքրամասնություններուն։ Ոչնչացման սպառնալիքի դակ հայտնված է նաև հայկական մշակութային ժառանգությունը։ Հոտված ամփոխությամբ հասանելի է մեր գայքին։ Շուշիի քորքերու թանգարանի հավաքածուի մեկ մասը, որը հրաշքով հաջողված է դուրս բերել և փրկել Արցախի մեջ 44-օրյա պատերազմի ընթացքին, ոչնչացման վտանգի դագ է, քանի որ հավաքածուի դերը Վարդան Աստադրյանը անոնք պահելու դեղ չունի։ Երևանի Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտի մեջ ընթացող ցուցահանդեսը հունվարի 28-ին հավաքված գլա, բայց քորքերը ևս կարճ ժամանակ կարող են մնալ թանգարանի պահեստարանը։ Աստադրյանին առաջարկած են հավաքածուն տեղափոխել Հայաստանի պատմության թանգարան, Սարդարապատի հուշահամալիրի Հայաստանի ազգագրության թանգարան կամ Շարամբեյանի անվան ազգային արվեստի կետրոն, սակայն ան չի ընդունած այդ առաջարկները։ Ընդհանուր առմամբ Շուշիեն դուրս բերած են շուրջ 170 արժեքավոր քորք, սակայն ցուցահանդեսին ներկայացված է 71 նմուշը։ Արեմադյան Հայաստանի դիքրանագետ Դիամփար գոչվող Չրամփարի դարածքին դեղի ունեցած հնագիտական դեղումներու արդյունքին գրե ֆիլագոչվող փլուրի մեջ հայտնաբերված են նեոլիթյան շրջանին պատկանող պատմական մնացորդներ։ Կատարված փրկարարական դեղումները կարևոր արդյունք տված է, ըստ որու Ամփար քեդի վերին ավազանու մարդկանց կողմէ որպես բնակավայր ընդդրված է թերևս մեր թվարկութենեն առաջ 9-րդ հազարամյակին։ Թմբի վաղ շերտերուն մեջ մեր թվարկութենեն առաջ 9307-5550 թվականներուն փնորոշ լծկագույդի մեջ, որու հաստությունը մոտ 3.5 մետր է, բացահայտված են օվալացև և ուղանգույն նգուղային գարույցներ և անոն չրչաբադող ուղանգույնացև դուներ։ Գարույցները ընդփացի հայտնաբերված են նաև հուշարձան քարեր, ֆալոսներ, մարդկանց և կենդանիներու արձաններ և զոհասեղաններ, որոնք օգտագործված են դիսական և պաշտամունքային արարողություններում։ Մասնակիցները գրե ֆիլապլուրը նման ցուցած են հայտնի Բորդասարին։ Կոմպոզիտոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Իկրան Մանսուրյանը հայ արտի դասական երաժշտության անվանի ներկայացուցիչներն է։ Անորը ստեղծագործությունը 20-րդ դարի եվրոպական երաժշտության նվաճումներու և հայ երաժշտ արվեստի լավագույն ավանդույթներու յուրահատուկ համատրումն է։ Արեմադյան Հայաստանի մեծագույն ժառանգներեն մեկը, Իկրան Մանսուրյանը 1947 թվականին ընտանիքի հետ Լիբանանեն հայրենաթարցած է Հայաստանի Հանրապետության։ Մանսուրյանը քաղաքիտական նոր հիմքի վրա վերաձնաձե Կոմիդասյանը սկսպունքները։
Ժամանակակից երաժշտության դեսություն Թասավանթաձ է կոնսերվատորիայի մեջ 1986 թվականին Մանսուրյանին շնորված է երաժշտության պրոֆեսորի գոչում 1992-1995 թվականներուն սպաղեցուցած է կոնսերվատորիայի ռեկտորի պաշտոնը Գշնորհավորենք մայստրոին ծննդյան օրվա գաբակցությամբ կմաղթենք երկար ու պեմնավոր դարիներ Երևանի մեջ բացված է Նյու Յորքա Փնակ Դիլակյան եղբայրներ ու Արցախի խորհրդանիշ հանդիսացող «Մենք ենք մեր սարերը» հուշարձանի թեմատիկայով աշխատանքներու ցուցահանդեսը։ Պատերազմի օրերուն սկսված ու շարունակվող այս շարքը, որուն հեղինակները Արցախ խորակիրը դված են, այսօր կշարունակեն մնալ սիրված ու նշանակալի, քանի որ պատերազմեն ետք կյանք Արցախի մեջ ևս կշարունակվի։ Եղբայրները Դադիգի և Բաբիկի մեջ ամփոխչացուցած են Արցախցի գերբարի քրեթե ողջ ներգապնակը, հավատարմություն, ընդանեկան արժեքներ, հայրենասիրություն, հող ու ջուրի պաշտպան։ Նշենք, որ ցուցահանդեսը կազմակերպած են Դիլակյան եղբայրները Հայաստանի Հանրապետության մեջ Արցախի մշտական ներկայացուցչության հետ համատեղ։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մի փոր երկմնցուրի լեռներեն։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։